Ղարաբյանը եւ Արամ Մանուկյանը այցելել են Ռաֆի Հովհաննիսյանին։ Որպես զրույցի մասնակից, ուղղակի նաեւ կարող եմ ասել, որ քաղաքավարական բնույթի այց էր, քաղաքական ճոխտնտիների լուրջ քննարկելու, այսպես ասեմ, նպատակ չհետապնդում։ Եկել էին հետաքրքրվելու պարոն Հովհաննիսյանի որպեսությամբ, ինչպես նաեւ բնականաբար որպես քաղաքականության մարդիկ չշրջանցվեցին խնդիրները, թե ինչ է պատրաստվում անել կամ ինչ է լինելու այս համատեքստում։ Ինչ-որ խորհուրդներ տվեցին։ Ոչ։ Զրույցը ընդհանուր ասում եմ, ընդհանուր ավելի շատ ինչ-որ մակերեսային տեսակետներ էին զարգացումների հետ կապված։ Ինչ տեսակետներ ունեն իրենք զարգացումների հետ կապված։ Կարելի է ասել, որ իրենք էլ այդպես որևէ տեսակետ չունեն։ Ինքը որևէ կերպ չեն տեսնում, թե ինչ է լինելու։ Հացադուլը ինքը որքան էլ հասարակության մի մաս այդպես դիտարկի, հացադուլը դա հուսահատության քայլ չէ, հացադուլը դա աներանելիության քայլ չէ, հացադուլ անում են ուժեղ մարդիկ, ովքեր գիտակցում են մինչև վերջ իրենց քայլի հետևանքները։ Դուք ինքնդ նկատում եք, որ ի տարբերություն, ասենք, հանրահավաքների կամ բողոքի, ասես ավանդական այլ միջոցների, սա ուղղակի մի non-stop ռեժիմ է հասարակության ընդգծման եւ մարդիկ անդադ գալիս գնում են ճիշտ նույն պատկերն է, ինչպես օրինակ քվեարկության ժամանակ է պատահական չէ Ռաֆի Հովհաննիսյանի համատությունը, որ եւ նաեւ ընդհանուր առմամբ փետրվարի 18 դա նման էր Մարմանդ եկող մի գետի, որը եկավ տեղամաս եւ վերջում ուղղակի անսպասելի եւ անակնկալ մատուցեց բոլորին, հասարակությանը, իշխանությանը առաջի հերթին։ Ուզում եմ ասել, դուք տեսնում եք մի հոսանք, որը գալիս շրջում է այս հրապարակով, իսկ դրա արդյունքները, եթե այսօր տեսանելի չեն մեզ կամ քաղաքական գործիչներին, դա դեռ չի նշանակում, թե սա որևէ հետևանք չի բերել։ Դա նույն ձևի անհատական շփում է քաղաքացի Ռաֆի Հովհաննիսյան, ովքեր մտահոգ են, ովքեր զորակցում են, ովքեր ուղղակի իր հետ համախոհ են, մարդիկ կարող են եւս մեկ անգամ իրենց պատկերավորված պայմանագիրն են կնքում Ռաֆի Հովհաննիսյանի հետ եւ դրա արդյունքները ուղղակի մենք կզգանք առաջիկա օրերին։